Աշխարհով մեկ շրջագայողները հաճախ են հայտնվում տհաճ իրավիճակներում, օտար երկրներում հաղորդակցվել չկարողանալու պատճառով։ Դա նույնիսկ վախեցնող է, թվում է, թե մոլորվել ես անծանոթ միջավայրում։ Միայնակ ես զգում, քանի որ դժվարանում է շփվել մարդկանց հետ, հաճելի չէ, երբ չես կարողանում խոսել նրանց լեզվով։ Մինչդեռ այսօր Google-ի նման ընկերությունները նորագույն տեխնոլոգիաներ են կիրառում թարգմանչական հավելվածների համար, որոնցից մի քանիսը աշխատում են նույնիսկ անցանց ռեժիմում, որպեսի հասանելի լինեն ցանկացած վայրում։ Այս տեխնոլոգիական խանութում ամենաշատ վաճառվող ապրանքը Illy կոչվող փոքր սարքն է, որը ձայնի ճանաչման գործառույթի միջոցով ապահովում է միակողմանի թարգմանություն անգլերեն, իսպաներեն, ճապոներեն և մանդարին լեզուներով։ Hello and welcome to the store. Այժմ այն ճապոներեն է թարգմանում։ $200-ից էլ պակաս արժեցող սարքը մեծ համբավ է վայելում։ Մարդիկ ցանկանում են, որպեսզի իրենց ասածը իսկույն հասանելի դառնա։ Այժմ կարող եմ մեկնել Ճապոնիա և անկաշկանդ հարցեր տալ։ Սարքը արտադրող ճապոնական ընկերությունից Maiyaki Oshin այն փորձարկում է Սան Ֆրանցիսկոյում։ Ես չեմ խոսում անգլերեն։ Որքան արժե հեծանիվի վարձակալությունը։ Արժեքները սկսվում են ժամում 8-ից կամ օրի $32-ից։ Սակայն Իլին երբեմն սխալվում է։ Երկարատև խոսակցությունները գուցե և խրթին են Իլիի նման հնդաս կիրառվող թարգմանչական ծրագրերի համար, սակայն դրանք օգնում են օտար քաղաքում անհրաժեշտ հարցերի պատասխաններ ստանալ և չմոլորվել։ Ամերիկայի ձայն